Ողջույն, այսօր մի շատ հետաքրքիր պատմություն ես լսելու, լավ տեղավորվիր և ուշադիր լսիր։ Վերջապես հասավ հանգստյան օրերը, Նորեկը երկար ժամանակ էին սպասում էր այս օրերին, նա ուզում էր երկար քնել և շատ ժամանակ տրամադրել իր նախասիրություններին, նա օրեր շարունակ մեծ խանդավառությամբ փորձում էր նավակ պատրաստել, նրան թույլ էին տվել գնալ իր հայրիկի արհեստանոց, վերջին բանը նավակը կարմիր և կապույտ ներկերով ներկելն էր և բոլոր 3 կայմերի վրա սպիտակ առագաստ կախելը, նա իր նավակով հիացած գնաց գետակի մոտ, որ բաց թողնի ալիքների վրա, նա չէր տեսել, որ տղաների մի խումբ դեպի իր կողմն է գալիս։ Դու ես պատրաստել, մենք պարզապես ուզում ենք վերցնել և ինքներս դնել ալիքների վրա։ Նախքան Նարեկը մի բան կասեր, նրան հրեցին եղեգների մեջ։ Երբ արդեն վեր կացավ, ոչ տղաների խումբն էր այնտեղ, ոչ փոքրիկ նավը։ Արցունքներն աչքերին նա տուն վերադարձավ։ Ես քեզ համար նոր նավակ կգնեմ։ Բայց հայրիկ, ես իմ պատրաստածն եմ ուզում։ Անցան շաբաթներ։ Մեկ օր Նարեկը խանութի ապակուց այն կողմ մի նավակ տեսավ։ Հայրիկ, սա իմ նավակն է։ Համոզված ես։ Այո, համոզված եմ։ Տեսնում ես ծայրի նշանը։ Նարեկը վազեց խանութ և մոտեցավ վաճառողուհուն։ Այս նավակը ձերը չէ, այն իմն է։ Նարեկի հայրիկն ամեն բան բացատրեց, զարմացած վաճառողուհուն։ Երբ նա վերջացրեց, վաճառողուհին ասաց. Ես այս նավակը մի խումբ տղաներից եմ գնել։ Մենք կարող ենք պայմանավորվել։ Ես այս նավակը կվաճառեմ ձեզ այն գնով, որքանով գնել եմ։ Նարեկը համաձայնեց և իր պատրաստած նավակի համար գումար վճարեց։ Տուն վերադառնալու ճանապարհին նա ասաց. Իմ լավ նավակ, այժմ դու ինձ կրկնակի ես պատկանում։ Առաջին անգամ ես քեզ պատրաստեցի, իսկ երկրորդ անգամ քեզ գնեցի։ Իսկ դու Աստծուն նույնպես կրկնակի ես պատկանում։ Ինչպես կրկնակի։ Աստված ստեղծեց մարդուն, սակայն մեղքի պատճառով մարդը հեռացավ Աստծուց։ Հետո Հիսուսը մահացավ խաչի վրա, և նա իր կյանքով գին վճարեց, որ կարողանանք կրկին Աստծուն պատկանել։ Իսկ ինչպես կարող եմ իմանալ, թե արդյոք Աստծուն կրկնակի եմ պատկանում։ Խնդրիր Հիսուսին, որ ների քեզ քո բոլոր մեղքերի համար։ Խնդրիր նրան, որ գա քո կյանք, և դու կդառնաս Աստծո որդին։ Որպես Աստծո որդի կրկնակի ես նրան պատկանում։ Մեզ հետ կարող ես կապվել hypocric@gmail.com հասցեով։ Կրկնում եմ HAYPOCRIC@gmail.com Կհանդիպենք հաջորդ թողարկմանը։ Ձեզ հետ է Եվնիկեն։